հետաքրքրեց։ Արեմեդյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արեմեդյան Հայաստանի Վանի Զերնագի փլուրը համատեղ մենակտարածքի առաջին օրինակն է։ Ամերիկա Միացյալ Նահանգներու Սենատի հատկացումներու հանձնաժողով առաջարկած է 2 միլիոն դոլարի օգնություն Արցախի Հանրապետության։ Ռուսաստանը, Թուրքիան և Իրանը կպայքարին դարադաշրջանի մեջ նոր ստատուս կվոյի համար, Ռուֆեն Սաֆրաստյան։ Ալիևը Թալիշի մշակույթի տունը ներկայացուցած է որպես ռուսական եկեղեցի։ Կշարունակվի Ջավախքի Գուլիգամ քյուղի ճանապարհի ասֆալտապատումը։ Դամասկոսի կետրոնին մեջ ահապեկչության հետևանքով զոհված է 14 սուրյացի զինվորական։ Երուսաղեմի հայոց պատրիարքը պետք է ետվերցնե ստորագրությունը բողոքի ցույց։ Ադրբեջանցիները կշարունակեն պետական մագարտակով ոչնչացնել Արցախի Հանրապետության բռնազավթված բնակավայրերու քրիստոնեական արժեքները։ Արեմեդյան Հայաստանի Վան նահանգի արջեշկավարին մեջ գտնվող Զերնագի փլուրին մեջ 270 հեկտար տարածքի վրա կառուցված քաղաքը շրջապատող բարիստներու քարերը թասավորված են, որպեսի երկրաշարժի թիմացկունը լան։ Ուսումնասիրությունը բարձած է, որ հնամենի քաղաքին մեջ կառուցված դուները կհանդիսանան մեր օրերուն կառուցվող ժամանակակից բնակարանային շենքերու առաջին նախադիբերը։ 2.5 կիլոմետր երկարությամբ և 1.5 կիլոմետր լայնությամբ փլուրի վրա կշարունակվին ցանցային հատակագիծով կառուցման պատմական քաղաքի ավերակներու բեղումները։ Մանրագրգիտ ուսումնասիրություններու հիման վրա որոշված է, որ բարիստներու քարերը իրար վրա շարված եղեր են ձիձեռնագացև համակարգով, առանց շաղախի օգտագործման, որու հետևանքով բարիստները դարձած են երկրաշարժի թիմացկայուն։ Ամերիկա Միացյալ Նահանգներու Սենատի հատկացումներու հանձնաժողովը հրապարակած է 2022 թվականին ֆինանսական դարվա հատկացումներու օրինակիցը, որը կներարի Արցախին 2 միլիոն դոլարի օգնություն հատկացնելու առաջարկություն, հայտնած է Ամերիկայի հայկական համակումարը։ Մասնավորապես Կոմիտեն խորհուրդ կուտա մինչև 2 միլիոն դոլար հատկացնել հումանիտար ականաձերծման և չիբայտացնամթերքի ոչնչացման համար այն տարածքներուն մեջ, որոնք տուժած են Արցախի հակամարտության հետևանքով։ Փաստաթուղթը նաև գոչ կբարունակե մարդասիրական օգնություն դրամատրել անոնց, ովքեր տեղահանված են Արցախի մեջ հակամարտության հետևանքով։ Օրենքի 907-րդ հոդվածին մեջ նշված է, որ Ամերիկա Միացյալ Նահանգներու միջոցները չի կարող դրամատրվել Ադրբեջանի կառավարությանը, քանի թեր նախագահը չէ որոշած և կոնգրեսին հարգ է տեղեկացնել, որ Ադրբեջանի կառավարությունը ցուցադրական քայլեր կցերնարկե Հայաստանի և Լեռնային Ղարաբաղի շրջափակումներն ուժի գիրառման այլ հարձակողական ցևերը թաթարեցնելու համար։ Վիաժողովը կողջունի Ամերիկա Միացյալ Նահանգներու շարունակական աջակցությունը հայ ժողովրդին, հայտարարած է կոնգրեսի հետ կապերուկիցով տնօրեն Մարիամ Խալոյանը։ Հարավային Կովկասի տարածաշրջանին մեջ տեղի ունենա պայքար նոր ստատուս քվոյի համար, և այդ պայքարը նոր կսկսի։ Այդ մասին Արմեն Պրեսի հաղորդմամբ 1921 թվականի Մոսկվայի և Գարսի պայմանագիրներու 100-ամյակի նվիրված գիտաժողովի ժամանակ հայտնեց Հայաստանի Հանրապետության Գիտության ազգային ակադեմիայի ակադեմիկոս թուրքակետ Ռուփեն Սաֆրաստյանը, զուգահեռներ անցկացնելով ընթացիկ աշխարհակահաղական զարգացումներու և 1921 թվականի իրադարձություններու միջև, երբ կնքվեցին Թուրքիային և Ադրբեջանին հայկական շարք մշրջաններու հանձնումը ամրագրող դխրահրճակ Մոսկվայի և Գարսի պայմանագրերը, Սաֆրաստյանը բացատրեց, որ այսօրվա իրավիճակի դարբերությունը այն է, որ նոր տարածաշրջանային աշխարհագարկի ձևավորման պայքարին Ռուսաստանին միացած են Թուրքիան և Իրանի Իսլամական Հանրապետությունը։ Թուրքակետի խոսքով այդ նախորդ տարվա նախապատերազմյան ընթացքին Ռուսաստանի թույլ տված ռազմավարական գոբիտ սխալի հետևանքն է, նույնքան ամփոփությամբ հասանելի է մեր գայքին տեղադրված հղումով։ Թալիշի ամենափրկիչ եկեղեցին աղվանական կարող են ներկայացնել միայն դքետները։ Այս մասին թիմադեդրի մեջ իրեջին տեղեկացուցած է Արցախի Հանրապետության պատմական միջավայրի պահպանության պետական ծառայությունը։ Թալիշ գյուղը գտնվի Մարդագերդի շրջանին, բռնակրված է Ադրբեջանի կողմը։ Գյուղին մեջ և անոր շրջակայքին կատարված հողային և շինարարական աշխատանքներու ընթացքին հայտնաբերված նյութերը, մասնավորապես քարե գործիքները, քարարկղային թաղումները կվկայեն, որ այդ հատվածը մարդն ապրած է հնագույն ժամանակները։ 5-րդ տարի Հորեգավանքի շրջակայքին եղած բնակավայրը անվանված է Թարիչ։ 1822 թվականին Մելիք Բեկլարյան Թալիշ-Բեգյանունով գյուղը վերանվանված է Թալիշ։ Հարմարավետ և ռազմավարական նշանակություն ունեցող թիրքը նպաստած է, որ բնակավայրը թարնա Գյուլիստանի Մելիքության վարչական կետրոնը։
Թալիշի գյուղամիջի ամենափրկիչ եկեղեցվող կառուցումը ավարտված է 1894 թվականին։ Իսկ Թալիշի մշակույթի դունավորու կառուցումն սկսած է 1957 թվականին եւ ավարտված է 1959 թվականին, Ալիևը վերջերս կատարած այցելության ժամանակ դարբեր նպատակներով ներկայացուցած է որպես ռուսական ուղափար եկեղեցի, մինչդեռ Թալիշի մեջ երբեք ռուսական եկեղեցի չէ եղած։ Արդեն մեկ ամիս է սկսած են Ջաբախքի Կուլիկամ գյուղի Քոհամիջյան ճանապարհի ասֆալտապատման աշխատանքները, ու թեր կշարունակվին։ Կուլիկամ և Կարդիկամ գյուղերու ասֆալտապատման աշխատանքներու իրականացման համար հայտարարված էլեկտրոնային մրցույթը հաղթած է Ջաբախք ավտոգզանգերությունը։ Կուլիկամի մեջ պիտի ասֆալտապատվի ընդհանուր ճանապարհի 1 կիլոմետր և 240 մետր հատվածը։ Աշխատանքները սկսած են մեկ ամիս առաջ և ամեն բարակային այս տարի պետք է ավարտին հասնի գսե Ջավախք ավտոգզանգերության տնօրենը։ Գյուղի բնակիչներն ոմանք կոհեն կատարված աշխատանքներն, ոմանք ալ թերը սպասումներ ունին։ Հոկտեմբերի 20-ի առավոտյան ռայսի կամուրջի տարածքին հայտնի Թամարոս հյուրանոցի մոտ ԱՊԿ-իչները դեղատրած են երկու բայթուցիկ սարք, որը արդյունքին բայթած է սուրյական բանակի անցնող փոխադրամիջոցը, այս մասին գրած է Panorama.am-ը։ Ռիանովոստին հղում կատարելով անվտանգության ծառայության աղբյուրին, գրած է, որ նախնական տվյալներով Դամասկոսի գետրոնին մեջ տեղի ունեցած ԱՊԿ-ության հետևանքով զոհված է 14 զինծառայող։ Երուսաղեմի մեջ ցույց տեղի ունեցած է։ Ցույցի մասնակիցները պահանջած են չեղարգել Երուսաղեմի հայոց պատրիարքության գոմե հողադարածքը 99 տարվա վարձակալությամբ հանձնելու պայմանագրի թեմ։ Ցուցարարները պահանջած են պատրիարքեն ետ վերցնել ստորագրությունը այս պայմանագրին և միապանությանը գոչուղել չեղյալ համարել պայմանագիրը։ Միապանությունը այս պայմանագիրը չէ տեսած, այսպիսի գործարքեն դեղյակ չէ։ Ցույցի մասնագետներն մեկը լրակիր.am-ի հետ զրույցի ժամանակ նշած է, որ այս անհատներու գոմե իրականացված գործարք է։ Մենք կգնգալենք, որ իշխանությունները, Հորդանանը, Բաղեստինը և Հայաստանը իրենց քայլերը կկատարեն ընդդեմ այս պայմանագրի։ Դեղացիները հայ և ոչ հայ չեն կարող լուր մնալ, անոր համար ակնկալած են իշխանություններու միջամտությունը։ Մենք մտաթիրենք պայքարիլ ամենցև մինչև հողի վերաթարցը։ Հուսով ենք այս հարցով փոփոխություն գլա շուտով, նշեց ակտիվիստը, անավելցուց նաև, որ էջ միածինը կետրոնական թեր ունի և անոր արձագանքը շատ կարևոր է։ Արհամարելու միջազգային կառույցներու գոմե հնչեցվող գոչերն ու խորթորները, ադրբեջանցիները կշարունակեն պետական մագարտակով ավիրել և ոչնչացնել Արցախի հանրապետության բռնակրված բնակավայրերուն մեջ թարերու ընթացքին ստեղծված քրիստոնեական արժեքները, վանքերն ու եկեղեցիները, խաչքարերը, պատմամշակութային մույս հուշարձանները։ Հավաստի դեղեկություններու համացայն թշնամի գոմե կողոպտված ու հրտեհված են Հաթրութի և Շրջանի համայնքներուն մեջ գտնվող փոլոր թանգարանները։ Ցավոք, մասունքներու չնչին մասը հաջողված է դուրս հանելու փրկել փարփարոսներեն, որոնք Ստեփանագերդի Եվրոպա հյուրանոցի ջամասրահին մեջ փածված ցուցահանդեսի ժամանակ ներկայացված եղած են այցելուներուն։ Հավաքածուին առանցին շուկ կհաղորդեն մեծ թաղերու Սուրբ Ամենափրկիչ եկեղեցվոյ զանգը, բարակույրներն ու մոմակալները։ Հանրահրճակելով հայկական քրիստոնեական արժեքները, ցուցահանդեսի նախաձեռնողները համոզված են, որ արդարությունը կվերականգնվի և դանդերերու հետ այդ բացառիկ ցուցանմուշները կվերաթարնան հայրենի ձննդավայրեր։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք հայ ժողովրդական բարերք։Սալովակյան ողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայք Քեչեն։ Մնացեք խաղաղությամբ։